ձեզ, իմ սիրելի ժողովուրդ, այսօր մենք խաղում ենք տաքսի սիմուլյատոր և մենք այստեղ փող ենք աշխատելու տաքսի քշելով և ավտոներ ենք կարողանալու առնենք։ Հիմա պետք է մենք այս մարդուն տանենք իր ուզած վայրը, որպեսզի մեզ փող տա։ Եվ այս աջ կողմում որ կա, այդտեղ մեր փողի քանակն է գրում և ինչքան շուտ և լավ հասցնենք տեղ, այդքան է կավելանա։ Այ օրինակ հիմա մի քիչ առաջ 50 էր, բայց հիմա 64, 91։ Հիմա մենք պետք է իրեն ինչքան հնարավոր է շուտ տանել իր ուզած վայրը։ Համարյա հասանք, կարող ենք այսպես ճամփեն կարճացնենք և այսպես խոտերի մեջով բանով գնանք, այնքան ա շուտ հասցնենք տեղ։ Задնի ենք գնում։ Անընդհատ ավտոների ենք խփում։ Թողնենք իջնի, որ մեր փողը տա։ Արդեն 6631 դոլար ունենք։ Եվ մենք պետք է այս փողը ավելի շատացնենք։ Ես այս խաղը սկսել եմ 5000 դոլարով և ես մի քիչ կադրից դուրս խաղացել եմ և ավելացրել էի շատ և հիմա էլ ավելացրի, բայց վիդեոյի մեջ։ Հիմա գնանք տեսնենք, թե որտեղ էլի հաճախորդ կա, որ վերցնենք։ Եվ այս խաղի մեջ կա նաև դրիֆտ, որ կարող ենք դրիֆտներ անել։ Շատ լավ խաղ է, և ովքեր որ ուզում են այս խաղի անունը իմանան, թող բաժանորդագրվեն ալիքին և լայքերը դնեն։ Բայց բացի այդ էլ պետք է բաժանորդագրվեք ալիքին և լայքերը դնեք։ Հիմա այստեղ մենք մնացել ենք և չենք կարողանում դուրս գալ։ Տեսնենք, թե ոնց ենք դուրս գալի։ Թող այսպես դուրս գանք, ահա։ Ավելի լավ է երկրորդ դեմքով քշենք, այսպես ավելի հարմար է։ Ահա, հաճախորդ։ Պետք է կանգնենք այս կանաչին, որպեսզի ինքը կարողանա նստել։ Մեկը հեծանիվով եկել է և առաջից կանգնել։ Ինչ է հեռու է տեղը, բայց պետք է շատ արագ հասցնենք տեղ։ Արդեն 130 բացել ենք։ Գազը պրծավ, հիմա պետք է այսպես լցնել։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսաք, մոտիկ գազի տեղից լցրեց և մենք ավելի մոտիկացանք այս հաճախորդի նշած տեղին։ Եվ հիմա ավելի շուտ կտանենք և իրեն կտանենք իր ուզած տեղը։ Վերջ, հասանք։ 471 դոլար տվեց, շատ լավ է։ Հիմա այստեղ պավարոտ տանք և գնանք տեսնենք, թե էլ որտեղ կան հաճախորդներ։ Էն է, այս արանքում կա։ Հիմա այս խոտերի մեջով մենք շուտ կանցնենք և իրեն կվերցնենք։ Մնում է շատ հեռու տեղ չտա, թե չէ ինչքան հեռու ենք գնում, այդքան է գազը կհատնի, և մենք այդքան փող չունենք։ Տեսնենք, թե որտեղ է։ Չէ, նրան համեմատած շատ մոտիկ է։ Հիմա արագ պետք է գնանք և իրեն հասցնենք իր նշած տեղը։ Did you reach the speed of sound yet? Ինչ ասես ճանապարհին կոտրում ենք։ Եվ այս խաղի մեջ, ինչպես ասեցի, կա դրիֆտ։ This city is just so crowded all the time. Հիմա տեսնենք, կարող ենք դրիֆտ անել։ Մեկ րոպե։ Հիմա գալիս ենք այստեղ և փորձում ենք դրիֆտ անել։ Պետք է շատ արագ գնանք, արագություն հավաքենք, որպեսզի կարողանանք։ Ավտոն խանգարեց։ Հիմա նորից ենք փորձում։ Կամ էլ լավ այս հաճախորդին տանենք իր ուզած վայրը, որպեսզի փող աշխատենք։ Տուգանքներ գնաց իմ փողից, որովհետև ավտոյին խփեցի։ Եվ այստեղ կան օրենքներ, եթե այդ օրենքները խախտում ենք, տուգանում են, մեկը մարդկանց տակը գցելն է ավտոյի, մյուսը ավտոյին խփելը և ծառին նորից խփելը։ Հիմա արագ գնում ենք։ Ուղիղ ճամփա է, համարյա կարելի է ասած, և դա շատ լավ է։ Այստեղ թեքվում ենք։ Շատ մոտիկ տեղ էր, վայրկյանական հասանք։ Եվ ինձ համար ավելի լավ է, որ մոտիկ է, որովհետև մոտիկ շուտ հասնում ենք և այդպես ավելի շատ փող կաշխատենք։ Եվ երևի 8000 դոլարանոց ավտո էլ կա, եթե 8000 դոլար աշխատենք, ուրեմն կգնանք և կառնենք։ Հիմա քշենք և տեսնենք, թե որտեղ հաճախորդ կա։ Եվ այս հաճախորդին է կսպասարկեմ և երևի այսպիսով վիդեոն կվերջացնեմ։ How are you? Եվ ես նորից կադրից դուրս մի քիչ կխաղամ և եթե կարողանամ նոր ավտո կառնեմ։ Քիչ էր մնում մարդուն ավտոյի տակ գցեի։ Հիմա երկրորդ դեմքով գցում ենք ու գնում։ To crash? Լայքերը դրեք և բաժանորդագրվեք ալիքին։ Եվ բերեք այս վիդեոյի տակ հավաքենք 10 լայք։ Եթե վիդեոն տենում եք, ուրեմն ձեզանից մի բան է գնում, էլի լայքերը դրեք և բաժանորդագրվեք ալիքին։ I love your car. Հիմա արագ ճանապարհով գնում ենք։ Այ, նորից ավտոյին խփեցի։ Տեսնես այս մասով տեղ կա, ոչ։ Ես գիտեի, թե այստեղ կարճ տեղ կա, դրա համար այսպես եկա։ Ոչինչ, ուրեմն այսպես գնանք։ Իրա տված րոպեից հլա 2 րոպե 40 վայրկյան մնացել է և մենք հասցրենք տեղ։ Արդեն 314 դոլար ունենք, տեսնես մինչև տեղ հասնելը կբարձրանա։ 332։ Տեսնես որտեղ ենք How կանգնելու։ much longer? Էսը։ You're gonna get us killed. 350, 337 դոլար տվեց։ Վերջ, այսպիսով մենք կվերջացնենք մեր սերիան և ովքեր որ ուզում են դուրս գա երկրորդ մասը, ուրեմն լայքերը դնում եք և բաժանորդագրվում ալիքին։ Ցտեսություն, կհանդիպենք մյուս վիդեոյին։